Արցախում միշտ հայեր են եղել։ Կարող եք ձեր հեքիաթները օրինակ ալբանացիների վերաբերյալ պատմելու ուզում եք, բայց հիշեք, որ Վլադիմիր Սոլովյով Երևան Times.com-ը գրում է։ Հայտնի ռուսահաղորդավար եւ լրագրող Վլադիմիր Սոլովյովը անդրադարձ է կատարել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մեկնաբանություններին, որից հետո հասկացրել ադրբեջանցի հետևորդներին, որ ԼՂ-ն պատմականորեն հայ ժողովրդին է պատկանում։ Այդ որ օրվանից է ԼՂ-ն եղել ադրբեջանցի տարածք։ Լեռնային Ղարաբաղի խանությունը ժամանակին ռուսական կայսրության կազմի մեջ է մտել, այլ ոչ թե Ադրբեջանի։ Հիմա հենց խոսում եմ Լեռնային Ղարաբաղի մասին, այլ ոչ թե շրջանների։ Այնտեղ միշտ եղել են հայեր, հայեր ու նորից հայեր։ Դուք կարող եք ձեր հեքիաթները օրինակ ալբանացիների մասին պատմել ու ուզում եք։ Մեկ է, ոչ մի բան չեք փոխի։ Այնտեղ հայկական խաչեր են ու հայկական շիրիմներ, հայկական եկեղեցի են, դա պատմություն է, նշել է Վլադիմիր Սոլովյովը հարցադրում կատարելով, միթե ինքնավար մարզերն ինքնորոշման իրավունք չունեն։